խնդրում եմ ուշադրություն դարձեք, որբեսի Նինոսմինդայի բնակչությունը ունենա յուրաքանչյուր բնակիչ ունենա իր ջուրը։ Ջրին փողը մուծենք կզարան է, դասրոճն է։ Հենց յանվարի ամսուն պենսիա սկստանան, փողը 10 սալարի մուծինգը։ Ես սիվո երկու ջան եմ, բայց ջրի հնարավորություն չունիմ, պաչոք տանելու հնարավորություն չունիմ, սկալայ է, փորվել չի, փորձել ենք պադվալը շինելու ժամանակը, շատ դժվարությունով շինեցինք, հիմի ես հնարավորություն չունիմ, պաչոք տանելու, ջուրա չունիմ, 4-5 ամիսը հենց քարտոլը գցանին, ջուրը գկադրի, մեմատորի քանդելուն, կսպասինք այսօր եկվան, աբիշայուտ, բայց չեն։ Ինդեղ մոյկա կա, ինդեղ ծաղկանոց կա, ինդեղ քարի ցեղ կա երկու երեքատ, սաղ այդ ջրին գազին վրա է նստած, ջուրը մեզի չի հասնի, բնակչությունը, ցենտրը ջուր չունի։ Ձերքով Լևասկենի միշտ դարիվալությունն է ժամանակը, այ ես այդի կենքով կապ,